Ողջույն ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ։ Գիտեմ, որ այսօր կարող է մի փոքր արդեն զզվացրել եմ, բայց պետքա որոշակի ամփոփիչ եթեր անեի, առանց դրա չէր կարող, առավել ևս, որ որոշ տգետներ փորձում են դեռևս շահարկել այս թեման, բայց նաև մի փոքր լրացուցիչ տեղեկատվություն էլ կներկայացնեմ, որպեսզի ըմբռնելի լինի բոլորիս, որովհետև կան նաև մարդիկ, ովքեր համաձայն չեն, բայց կարծիք հայտնելով են դա ասում և ոչ թե էշ-էշ կռիվ անելով ու մունաթով։ Բայց եկեք այսպես ասենք, անենք, ուրեմն երկու մասի բաժանենք եթերը, մի հատվածը ավելի սենց կոմպակտ հատվածը անդրադառնանք երեկվա բաց նախաձեռնություն, բաց երկխոսություն նախաձեռնությանը, ինչպես անցավ, ինչ եղավ, սենց համապարփակ ձևով, հետո արդեն օրվա, այսօրվա խոսույթներին, պատկերացումներին, մոտեցումներին, իրավիճակին, դրան նախորդող իրավիճակին և դրանից հետոյին։ Հա, խոսքը Մարմաշենի եկեղեցու քահանայի դրսևորած վարքագծի մասին էր, բայց դա և ոչ միայն նրա, ես ձեզ բանավոր կպատմեմ նաև մինչև եթեր մտնելուս բաները ու կանցնենք առաջ։ Հիմա ու դրանով երևի թե այս հարցը կփակենք, բայց եկեղեցիների վիճակի հետ կապված թեմաները շատ է լինելու արդեն, դա դառնում է օրացույցային աշխատանք, հատկապես մեր հասարակական կազմակերպության համար, որովհետև կիսատ պռատ բաներ անելը չեն մարսի։ Հիմի, գամ սկզբից նախ թույլ տվեք անդրադառնալ, հա, եթերն էլ կտեղադրեմ նաև YouTube-ում, այնպես որ խնդրում եմ կիսել և տարածել, ինչի համար շատ շնորհակալ կլինեմ, որպեսզի ավելի շատ մարդ հասկանա, իմանա և ավելի արդյունավետ գործեր անենք։ Բաց նախաձեռնությունը երեկ, բաց երկխոսություն նախաձեռնությունը երեկ կարելի է համարել կայացած, ինչի համար ես պարզապես երջանիկ եմ, որովհետև թերևս նման նախաձեռնություն Հայաստանի Հանրապետությունում առաջին անգամ էր լինում ու լարվածությունը մեծ էր, ինչ սպասել, ինչպես սպասել, ինչ կստացվի, կստացվի, թե չի ստացվի, սադրիչ ուղարկած եզոներ կլինեն, թե չեն լինի։ Մի խոսքով, ամեն դեպքում ամեն ինչին էինք պատրաստ, փառք Աստծու, որ կարծես դրական են արձագանքները, որովհետև նախ բնակիչների վերաբերմունքը հետո բանից հետո, հանդիպումից հետո դրսում նրանց ասածները գումարած հենց վարչական շրջանի ղեկավարի մոտեցումը, գնահատականը և ամենահետաքրքիրը վարչական շրջանի աշխատակազմի գնահատականը ինչպիսինն էր։ Սա շատ կարևոր էր, որովհետև մարդիկ իրենց աշխատանքը վերջացրել են, բայց իրենց ղեկավարը ասում է, չէ, հələ տուն չեք գնում, գնում ենք սենց մի հատ միջոցառման։ Եվ գիտեք, ահագին բան, հա, ու շատ դրական էր, անգամ պատրաստակամություն հայտնվեց, որպեսզի շուշուտ անենք նման բաներ, և այսօրվա դրությամբ անկեղծ պիտի լինեմ, հա, եկեղեցու թեմային հեսա կանդրադառնամ, բայց երկխոսությունը վերջացնեմ։ Անկեղծ պիտի լինեմ, ժողովուրդ ջան, այսօր հասարակական կազմակերպություններ կան, բնականաբար, որ հնարավոր է մեզանից շատ աշխատանք են անում, շատ լավ է դա, բայց այդ աշխատանքները մի քանի հոգով են անում ու ինքը շատ հրապարակային հանրային չի, իսկ այս տեսակ նախաձեռնությունը այսօր շատ քիչ ՀԿ-ներ կամ անգամ կուսակցություններ կան, որ կարող են մի վարչական շրջանում կազմակերպել, որ օրինակ 50-ից ավել մարդ հավաքվի, այն էլ թեման վարչական շրջանի ղեկավարի հետ հանդիպումը լինի։ Այսինքն առաջինը անել, որպեսզի մարդիկ տեսնեն ինչի մասին է խոսքը, շատ բարդ էր ինձ համար։ Ու այս իմաստով ես մինչև վերջին վայրկյանը անհանգստացած եմ, ասում եմ, իսկ ինչ եթե ոչ ոք չգա։ Իսկ ինչ եթե սենց, հազար հարց ես տալիս, հասկանում եք, բայց լավ անցավ։ Լավ անցավ, կարող ենք ասել, որ կայացած էր։ Իհարկե, ես որոշակի դիտարկումներ արել եմ, բաներ կար, որ կարելի է շտկել, բաներ կա կարելի է լավարկել արդեն հաջորդ անգամվա համար, կամ անգամների ու այսպես շարունակ։ Իսկ ընդհանուր առմամբ, խնդրեմ, բնակիչներից, ովքեր որ դիտել են, երեկ բանով ուղիղ եթեր էի պահել, Facebook-ով, բնական է, մի քիչ ձանձրալի կարա թվա այն մարդկանց համար, ովքեր տարածքից չեն, բայց հաշվետվությունը վստահաբար ողջ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանը լսեց, թեկուզ էկրանների տեսքով, բայց մյուս անգամները կխնդրենք, որպեսզի ներկա լինեք անպայման, ու պիտի որ արձագանքեին, թե այդ ասածներից իսկապես որն ա, որ բոլորը ունեն, լավ գնահատականի արժանի են, թե ոնց եւ այլն։ Ու կարծես թե ամեն ինչ նորմալ է, իհարկե մենք էլ որպես վերահսկող կառույց այդ հաշվետվություններից օրինակները վերցրեցինք մեզ մոտ, մեզ համար ստուգելու եւ արդեն դա ներքին մեր աշխատանքի համար։ Շատ շատ լավ էր դա, շնորհակալություն կրկին թե Հայաստան կինոթատրոնի տնօրինությանը, թե Ռոմիկին Մխիթարյան եւ թե մեր բնակիչներին վստահելու համար, ակտիվ լինելու համար, գալու, ժամանակ հատկացնելու գալու ու գիտեք, սա կարևոր քայլ էր շատ մեծ աշխատանքներից առաջ։ Իհարկե ժամանակ առ ժամանակ այս թեմային կանդրադառնանք, որովհետև կային հարցեր, որ կուզեի ավելի լավ ձևակերպվեին, ավելի թիրախային լինեին, բայց ոչինչ, մյուսները նայեցին արդեն, իմ կարծիքով դա էլ բնակիչներն էլ դա կդնեն իր տեղում։ Հիմա գանք Մարմաշենի թեմային։ Եվ ես շատ կուզեմ, ժողովուրդ ջան, ինչու եմ շատ ուզում, որպեսզի սա տարածեք այս եթերը, որովհետև ես խնդիր եմ տեսնում, որ հավատացյալ համայնքը խիստ թիրախավորված է, տգետ, որոշակի տգետ, որոշակի շահախնդիր, որոշակի անաստված եկեղեցական ներկայացուցիչների կողմից։ Եվ ես կցանկանամ, քանի որ այնտեղ հենց Մարմաշենի բակում էլ իրավիճակ եղավ, որ հասկանալի դարձավ ինձ այդ խնդիրը, կցանկանամ այնքան տարածենք, որպեսզի նրանք մի հոգի գոնե ըմբռնի, շատ լավ է, ուրեմն դա մեծ հաղթանակ է։ Որովհետև ես խնդիր չեմ ունեն։ Իմ միակ բանը, որ իմ սրտի վրա ծանր է նստել ու ես անպայման վաղը կմտնեմ եկեղեցի առանձին վերցնեմ, հենց մեր մոտ կմտնեմ եկեղեցի, չնայած մտքիս մեջ 1000 անգամ ասել եմ արդեն, բայց պիտի այցելեմ եկեղեցի, հենց այն հանգամանքն էր, որ սադրիչ տերտերի գործողության արդյունքում ստացվեց այնպես, որ ես եկեղեցու բակում կեղտոտ բառ օգտագործեցի, բավարար չէ, այն էր կարող է հələ որ դեմիցս չտանեին, մի հատ նենց տայի, կիսվեին, այդ այն այդտեղ մի խոսքով էլի, ու լավ էր, որ դա տեղի չունեցավ, բայց քաշքշոց եղավ, բայց մի խոսքով տարավ, ու ինչ պիտի լիներ, այնպես չի որ, ամեն դեպքում անունը ուրիշ բան կդառնար։ Հիմա նախ ասեմ հավատացյալների թիրախավորումը, ոչ թե նրանք միայն այնքանով են թիրախավորված, որ իրենց ապատեղեկատվություն ուղեղները լվացվում է եւ այլն եւ այլն, այլ նաեւ ինչ իմաստով եմ ասում։ Հավատացյալները, ովքեր հաճախ գնում են եկեղեցի, նաեւ ունենում են ապաշխարության օրեր։ Եւ նրանք ամեն մարդ կարող է իր գործած մեղքը յուրովի ընկալել ու ընդհուպ մինչեւ ընտանեկան թեմաներ կիսվել, որոնք հետո կարող են կոմպրոմատի նման օգտագործվել հենց այդ նույն մարդկանց դեմ, այն էլ այնպես, որ եթե հանկարծ նա դա բարձրաձայնի, շատ վատ կլինի։ Ու այնպես չի, նման դեպքերի մասին չկան հրապարակումներ կամ ահազանգեր, այնպես որ այս իմաստով եկեղեցին, եկեղեցականների մի մասը ամբողջովին դուրս է եկել իր ֆունկցիաներից ու ծառայում է որոշակի ուժերի, որտեղ որ սիրում են աշխատել հենց կոմպրոմատներով եւ ինֆորմացիաներ ունենալով հարևանների, բնակիչների որոշ խմբի եւ այլն։ Հիմա ես ուզում եմ նաեւ ասենց հերթով ներկայացնել, այնտեղ մեջբերում էին Փաշինյանին, թե իբր նա չուլանա անվանել, ես սա հատուկ դնում եմ այդ այն հատկապես այն երիտասարդ աղջնակի վրա համար, ով գուցե դիտի էս եթերը ու տեսնի, թե իրականում ինչից ինչ է դարձել, խնդրեմ։ Ինչ է ասում Փաշինյանը, մի վայրկյան, այս հատուկ նաև տգետների համար։ կներեք։ Հա, մի վայրկյան։ Ով որտեղ ինչ ոչ մեկ Մի րոպե, ահա։ Ես ձեզ պաշտոնապես ասում եմ, որ մեր եկեղեցիները չուլանացված են, չուլանացված։ Ով որտեղ ինչ ոչ պետքական ապրանք ունի, մեկ էլ գնում ես տենում ես, ասենք ինչ որ ավելացած մետլախ, պարկով ցեմենտ, ապալովկի հին կտորներ, ասենք մտնում ես, մարդը ինչի համար է եկեղեցի մտնում։ Մտնում է ինչ որ հոգևոր հաղորդակցության ունենալու, չէ՞։ Մեկ էլ մտնում ես, տենում ես, այնտեղ աղբ ա լցրած, այնտեղ աղբ ա լցրած, այնտեղ ինչ որ մեկի հին շորերն են, այնտեղ մեկը կոշիկներն ա դրել, այնտեղ մեկը իր հին կռավատն ա վերը դրել։ Բայց ոնց կարելի է սենց, էլի, այսքան, ինչքան կարելի է այսքան կեղծ լինել, հարգելի ներկաներ, ինչքան կարելի է այսքան կեղծ, ինչքան կարելի է այդքան խոսել սրբության մասին ու այդքան արտասուրբ լինել, ինչքան կարելի է ոտի տակ տալ սրբությունները։ Ես պահանջում եմ, որ այնտեղ ստանդարտներ դրեք։ Չի կարող մեկը իր հին կոշիկները տանի եկեղեցում պահի։ Ասենք 7-րդ դարի, 9-րդ դարի, 11-րդ դարի եկեղեցում տանի իր հին բաները պահի։ Կամ միջոցառումներ են անում, շատ լավ, ոչ մեկ դեմ չի։ Հարիսա ենք եփում, մատաղ ենք անում, էս ենք անում, էն ենք անում, շատ լավ, հետևներից թող մաքրեն։ Դա իմ որպես հոգևոր զգացմունքներ ունեցող մարդու եւ համոզված եմ բազմաթիվ մարդկանց ինձ վիրավորում է, որ ես մտնում եմ այնտեղ, տենում եմ աղբանոց են սարքել։ Հիմա, քանի որ այդ քահանան ինձ բլոկել է, այնուամենայնիվ իրեն ցույց կտամ։ Նա ինձ գիշերը 3-ին է դեռևս բլոկել, ես նախապատմությունը ձեզ կպատմեմ։ Խնդրում եմ, սիրելի հավատացյալ ժողովուրդ, ինձ ասեք, սա հակաեկեղեցականի խոսք է, թե սա եկեղեցու մասին սրտացավ մարդու խոսք է։ Անկախ ամեն ինչից, հարգում եք Փաշինյանին, չեք հարգում, ինձ ասեք, եկեղեցու աղբից խոսողը, որ եկեղեցում, եկեղեցիներում այսպիսի բաներ կա, դա սրտացավ մարդու խոսք է, թե եկեղեցին վարկաբեկողի։ Իմիջիայլոց, Անդրանիկը ստեղ է, հեսա, Սարգսյան, հեսա ես դրա մասին էլ կասեմ։ Ես եթերով նկարել էի, չէ, որ այն փոքր մատուռատիպ հատվածում, այն մյուս եկեղեցում, երրորդ փոքր, այս ձախ ու աջ կողմերում բաներ կան լցված։ Նկարել էի։ Պարզվում է, երբ որ ինձ քաշում են այս կողմ, նրան տանում են այն կողմ, այդ բախման ժամանակ, մեր Անդրանիկը երկար նրա հետ խոսում էր այդտեղ, դրա ներսում ու ցույց էր տալիս, ասում էր, բա սա ի՞նչ է։ Ու գիտեք, սա ինչ ա պատասխանում։ Ես ուղղակի չգիտեի, հետո ես Անդրանիկին ասի, ինչ եք այդքան խոսում, ասես։ Գիտեք ինչ ա պատասխանում։ Ասում է, դե դա աղբ է։ Ասում է, դա աղբ է։ Այնտեղ իկոնաներ կային հին բան։ Ասում է, դե դա աղբ է։ Ասում է, բա աղբը խի՞ էր դրել եկեղեցու ներսում։ Այ դրա մասին է ասում Փաշին, չի ասում եկեղեցին չուլանա։ Ասում է, եկեղեցին չուլանացրել եք։ Ով ինչ ուզում անում է, ոնց կարա սենց լինի, ախր եկեղեցի մենք գնում ենք հաղորդակցվելու Աստծու հետ։ Սա սրտացավ մարդու խոսույթ է, թե ոչ։ Թե ու ով է այստեղ դառնում այդ հակաեկեղեցական։ Սա էսպես։ Բայց ես ուրիշ բան էլ եմ պարզել այս ընթացքում, ժողովուրդ ջան, իմ ընկերների մի քիչ ավելի մասնագետ ընկերների հետ զրուցեցինք, իհարկե առաջիկայում կփորձենք ազատ շփում հաղորդման ընթացքում այս թեմայով եթեր անել։ Խոսեցի թե Ալիկի հետ, Սիրունյան, ով մի ժամանակ շատ հետաքրքրված էր այս թեմաներով։ Ես էլ էի հետաքրքրված, բայց հիշողությունս պետք էր թարմացվեր, թե մեր ընկերներից իրավաբան Հակոբ Ջանգիրյանի հետ եմ խոսել։ Անգամ ուզում էի մեր Արմանին էլ զանգեի, կամ Դիանային, բայց արդեն ոնց որ մի քանի բան է ինչը որ պետք էր արդեն պատրաստ էր։ Հիմա ասեմ, ուրեմն հայ առաքելական Սուրբ Եկեղեցին, քանի որ խոսքս ուղղել եմ ի սկզբանե հավատացյալ համայնքին, ես ուզում եմ իմիջիայլոց ասեմ, որ ես երկուշաբթի օրը հարցում եմ ուղարկելու Պետրեգիստր, որպեսզի նախ իմանամ, թե որ եկեղեցիներն են, որ համարվում են պատմամշակութային կոթող եւ դա պատկանում է պետությանը, ուղղակի ոնց որ կոպիտ ասած արենդով տված է եկեղեցուն, այսինքն որ նրանք այդտեղ բանը, ծիսական իրենց բանը կատարեն։ Եւ կան եկեղեցիներ, որոնք որ այո, եկեղեցունն են, բայց անգամ այս պարագայում խնդրահարույց է, որովհետեւ եկեղեցին ինքը իրավաբանական անձ է հանդիսանում։ Այսինքն, օրինակ բերեմ, կոպիտ օրինակ կարող է լինի, հանկարծ չկարծա, հիմա էլ չդնեն ասեն ինչն է ինչ է համեմատում։ Ես միտքը որ ճիշտ ըմբռնեք։ Օրինակ, սուպերմարկետների ցանց, պատկերացրեք, որ իրավաբանական անձ է։ Այնտեղից կարող են, նա իրականացնում է առևտրային ծառայություններ, չէ՞։ Չի կարող լինել մի քաղաքացի, ում այդ սուպերմարկետների ցանցերի տերը մենակ նրա համար, որ չի սիրում, չթողնի, որ սա այդ խանութից առևտուր անի։ Չի կարող նման բան լինել։ Հասկանում եք։ Այսինքն, կան, այո, եկեղեցիներ, որոնք որ իրենցն են, եկեղեցուն է պատկանում, ինչ որ ժամանակ ինչ որ բաներ են արել, չգիտեմ, եւ կան եկեղեցիներ, որ պետության վերահսկողության տակ է, այս իմաստով իրենք լինելով իրավաբանական անձ չեն կարող որևիցե մեկին վռնդել եկեղեցուց, անգամ եթե իրենց պատկանող եկեղեցին է։ Ուրեմն տեսեք, հիմա կոնկրետ Մարմաշենի պարագան կարդամ մի հատ, շնորհակալություն դեպի լույս էջի տիրոջը, այսպիսի հրապարակում տեղադրեց ինձ մոտ։ Խնդրեմ, որ դուք էլ տեսնեք, ահա։ Մարմաշենի վանական համալիրը սեփականության իրավունքով չի պատկանում Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն։ Այն որպես պատմամշակութային ժառանգություն պետական պահպանության ներքո գտնվող եկեղեցական համալիր է։ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն փոխանցված է միայն օգտագործման իրավունքով։ Տարիներ առաջ Մայր Աթոռը դիմել էր իրավասու կառույցին սեփականության իրավունք ստանալու համար, բայց մերժվել է։ Ինքս տեսել եմ հիշատակածս դիմումը։ Կոնկրետ Մարմաշենի վանական համալիրը սեփականության իրավունքով չի պատկանում Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն, այն որպես պատմամշակութային ժառանգություն պետականության պահպանության ներքո գտնվող եկեղեցական համալիր է։ Հիմա այնտեղ ինչ էր, Փ-ով էր, Փլոյին, լավ։ Էստեր Փլոյին ասեմ սենց։ Տեր Փլո, սրա տերը ես եմ։ Տերուտիրական, որ ասում էիր, ես եմ, դու չես։ Ընդ որում, շատ հնարավոր է, որոշակի վարքագծիդ պատճառով ես քեզ վռնդեմ, այնտեղ դուրս շպրտեմ։ Հենց քեզից այդ բռնեմ, շպրտեմ։ Հասկացա՞ր։ Դու այնտեղ ծառայություն իրականացնողն ես։ Փամփիոն, հա, Արտուրը լավ անուն գտավ։ Տեր Փամփիոնը։ Հա։ Հասկացա՞ր, Նախշուն ջան։ Հերթով գնա։ Ես վաղը հարցում եմ անելու հենց այս բանով պետռեգիստրին, պարզելու համար, թե որոնք են հայ պատկանում, որը արես կյանք են լրիվ։ Տեսեք, անգամ, չէ, Մերի ջան, արի ճիշտ հասկանանք։ Այդ դեպքում իրավունք չունի, բայց անգամ եթե իրանց, դեպիլ է կարա, բայց եթե անգամ իրանց բանի ներքո է, միևնույնն է, էլի չեն կարա։ Իրենք կարող են, օրինակ, եթե մեկը մտնի եկեղեցուն, որոշի, որ միզի, կներեք, այո, կարող են վերցնել թևից և դուրս շպրտեն, և դա ճիշտ է։ Այսինքն, որոշակի բարեվարքությանը նրանք կարող են հետևել ու որոշումներ կայացնել։ Ասենք, մեկը տկլոր մտնի եկեղեցի, կարող են ոչ չեն թողնելու։ Դե որովհետև ընթացքում մարդիկ որոշում են, որ կարելի է զանգել, օրինակ։ Այդ դրա համար էլ ձենը սենց եղավ։ Ժողովուրդ ջան, նորմալ է հիմա։ Մի հատ եկեք փորձենք, նորմալ է։ Կտրվում է էլի։ Ժողովուրդ ջան, էլի կտրվում է, թե, հա, փաստորեն։ Կա, գնացինք։ Հա, ձայնը։ Հիմա էլ է կտրվում։ Հա, ասում են կա, մի հատ update արեք, ժողովուրդ ջան։ Ուրեմն տեսեք, ես հարցում եմ անելու պետռեգիստր և նախ դրանք հասկանամ և նրանց կանոնադրությանը պիտի ծանոթանամ, որովհետև իրենց կանոնադրությունը շատ խնդալու է իմիջիայլոց։ Այս իմաստով ինձ շատ օգնեց, ես էսի սկրինով ունեի, բայց կորցրել էի, նախորդ հեռախոսիս մեջ էր։ Ես շնորհակալություն Ալիկին սա ինձ ուղարկելու համար, որովհետև հիշում էի, որ ինքը պիտի որ ունենար։ Սիրելի հավատացյալ հոտ եւ սիրելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ասացեք խնդրեմ, ահա կնիքով Xerox-ը, Գարեգին Բեսի ստորագրությամբ։ Ուրեմն, ինչի՞ է հանկարծ 30.08.2011 թվականից անունը Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու փոխվում ու դառնում գիտեք ինչ։ Հիմա հարցնում եմ ժողովուրդ ջան, ինչպես է կոչվում այն, ինչին որ մենք անվանում ենք կարճ Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցի։ Գիտեք։ Կարդամ։ Հայաստանի Հանրապետության ներքին սփյուռքի տարածքի վրա գործող Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցի նախաշավիղ։ Հիմա, քանի որ էսի այ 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 կներեք, ես մի հատ բան անեմ, ստեղ, ահա։ Ես հիմա ուրիշ թուղթ կփորձեմ ցույց տալ ձեզ, հարգելիներս, որտեղ որ շատ ավելի բան է, այլ բան է պարզում։ Խնդրեմ։ Տեսեք։ Էնի կնիքովներ, առաջին էջն էր, երկրորդ էջն է սա։ Այսինքն սկսում է կանոնադրությունը։ Հայաստանի Հանրապետության ներքին սփյուռքի տարածքի վրա գործող Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու նախաշավիղ 21-12, էսի արդեն 2000 թվի։ Վերագրանցված կանոնադրության մեջ կատարված փոփոխությունների մասին։ Առաջին կետը կարդանք։ Կանոնադրություն Հայաստանի Հանրապետության ներքին սփյուռքի տարածքի վրա գործող Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու նախաշավիղ անվանման փոխարեն կարդալ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցի։ Այսինքն կանոնադրությունը, ես չգիտեմ ինչ է նշանակում, հա, ջան, կարանք միասին խորենանք, ես իմ մինչև պարզենք։ Երկրորդ կետը. Հայաստանի Հանրապետության ներքին սփյուռքի տարածքի վրա գործող Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու նախաշավիղ կանոնադրության երկրորդ հոդվածը շարադրել հետևյալ խմբագրությամբ։ Հոդված 2. Չսահմանափակելով Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու ավանդական և սույնով ամրագրված իրավունքները, Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցին օգտվում է իրավաբանական անձանց համար ՀՀ օրենսդրությամբ սահմանված բոլոր իրավունքներից և արտոնություններից, ներառյալ Հայաստանի Հանրապետությունում և արտասահմանում որևէ տեսակի գույքի սեփականության տնօրինման, տիրապետման և օգտագործման իրավունքից և դրա հետ կապված այլ իրավունքներից։ Հիմա ասեմ սրա ուժեղը որն է։ Ժողովուրդ ջան, դուք գիտեք, որ եկեղեցուն պատկանող գույքը առհասարակ դրամական միջոցները, էլի ըստ կանոնադրության, հա, ես ինչ ասում եմ, ըստ կանոնադրության իրենց, ամբողջովին տնօրինվում են Գարեգին Բ-ի կողմից միանձնյա։ Չէ, սա ոչ թե ես փաստ եմ արձանագրում, այլ կանոնադրությունն է իրանց։ Հասկանում եք։ Կանոնադրությունը հետևյալն է, որ եկեղեցիների գույքը ու դրամական միջոցները Գարեգին Բեսը տնօրինում է միանձնյա։ Ուրեմն, այս իմաստով պետք է նախ եւ առաջ ստուգում անել հասկանալու համար պետռեգիստրը ոնց է սա հաստատել, տենց կանոնադրություն հաստատել, ոնց մի կողմից հաստատել է որպես իրավաբանական մարմին, եւ մյուս կողմից ամբողջ գույքը եւ ֆինանսական միջոցները միանձնյա։ Չէ, ոչ թե հարցն է պետությանը փող տալը չտալը, չէ, այսինքն խորհուրդ չի, այսինքն ինքը ինչ ուզում, մենակով կարա որոշի ինչ անի գույքի ու փողի հետ, միայնակ է տնօրինում։ Հասկանում եք սա ինչի մասին է։ Ու սա հաստատել է պետռեգիստրը։ Որպես օրինակ ձեզ ասեմ, ես երբ որ մեր հասարակական կազմակերպությունը գրանցում էի պետռեգիստրում, այդ աղջկա հետ արդեն այնքան էինք հեռախոսով կապի մեջ եղել, ինձ թվում էր ես իրան որտեղ տեսնեմ, կճանաչեմ։ Անընդհատ զանգում էր ամեն տառն ու բառը, մենք կանոնադրությունը գրել ենք, տարել ենք, ամեն տառը բառը ասես նյուանսներ կար, որ պիտի շտկվեր, որպեսզի համապատասխանի սահմանադրության օրենքներին, ամեն ինչին, հասկանում եք, բառ բառ ենք անգամ շատ դեպքերում անցել։ Ինքը զանգում էր ինձ, ես զանգում էի մեր փաստաբան Արմանին, փաստաբան Արմանը դատարանից դուրս էր գալիս, այնքան էլ ինչ ա եղել, ասում է, այս բառը ինչով փոխարինենք, որ չխախտվի մեր գաղափարախոսությունը, ու ասենց գտնում ենք։ Մի խոսքով, այստեղ մի ամբողջ ասես յաբախտի էլի, հա, օքեյ, թող մի հոգի դա անի, իա։ Զավթիչ, զավթիչ երկու։ Այս ամեն ինչ մեջ ինչն է ինձ համար ամենախնդալուն, որ Հայաստան դաշինքը պարզվում է իր սատարումն է հայտնել։ Ողբամ ձեզ, եկեղեցականներ, որ ձեր պաշտպանը ալբանացին է։ Ալբանացին Հայաստանում հայերից փորձում է պաշտպանել հայ առաքելական Սուրբ Եկեղեցին։ Արա, ինչ ուժեղ երկրում ենք ապրում։ Հզոր է, հզոր է, ամեն ինչ ջրի երես է հելել։ Այ դրա համար է մեզ թվում խառնվել է իրար, չէ, ոչ մի բան չի խառնվել իրար, ընդհակառակը։ Պարզապես ամեն բան ջրի երես է դուրս եկել։ Ու մենք մի քիչ սովոր չենք ըմբռնելու, արագ կողմնորոշվելու, թե ինչպես վարվել։ Ու դա նորմալ է, ոչինչ։ Կսովորենք։ Կսովորենք ու ամեն ինչ կդնենք իր ճիշտ պոլկի վրա։ Ուրեմն, այս սրիկան, այս տգետը, իմիջիայլոց ասեմ, որ էլի մարդիկ են գնացել, հենց այդ նույն գրառման հետքերով։ Շատերը ինձ անձնականով գրել են, որ իրանք էլ են գնացել այդ նպատակով։ Առանձին տղերքի խումբ ա եղել, որ իմ եթերի հետ իրանք էլ են որոշած եղել, որ այսօր գնան, հետո որ եթերս էլ լսել են, փորձել են խմբով գալ, շատով գալ, հա, բայց չենք փաստորեն այնտեղ հանդիպել, բայց այսպիսի մի խոսակցություն ա տեղի ունեցել։ Ես հիմա իհարկե անուն ազգան չեմ ասի, որովհետև չեմ հարցրել կարելի է հրապարակայնացնել թե ոչ, բայց օրինակ, դե հիմա ով որ եթեր ինչ որ վիդեոն կդնեմ, իրա մասին չի խոսքը, այդ երիտասարդին ես շատ հարգում եմ ու իհարկե շատ դեպքերում մի փոքր դեռևս անփորձ է, բայց ինքը քայլեր է անում ու ինձ դա դուր է գալիս եւ ես պատրաստակամ եմ նրանց օգտակար լինել։ Այսպիսի բան կա մի հատ, շատերը նկատած կլինեք։ Դուր շպրտող չկա։ Գնացինք, տղեկ։ Խոսքի տերը չեղավ, դուր չշպրտեց մեր հոգևորականը։ Մարմաշենից դուրս ենք գալիս։ Ձեզանից դուր շպրտող չկա։ Ձեզանից շատերը երևի հետևում են, բայց իրենց հետի տղաներից մեկն է ինձ գրել ու ինչա ստացվում։ Ասում է, երբ որ ասեցինք, բախի ես տենց բան գրել, դե արդեն ինձնից հետո է, մի քիչ երևի սկսել է սառը ցնցուղի ցնց բանի տակ է եղել։ Ասում է, մեզ ասեց, որ դե բռնկվել է ու այդ բանի տակ է եղել, էլի, կներեք, ասեց, որ ներվային պոռթկման ժամանակ է տենց բան գրել։ Հիմա ասեմ պարոն Տահասին, ով հանդիսանում է եկեղեցում քահանա ու խորհուրդ է տալիս բոլորիս Աստծու հետ մեր կապը պահել։ Պարոն Փամփիոն, Տեր Փամփիոն, երբ որ ներվային պոռթկում ես ունենում, դու եկեղեցու սպասավոր ես, հենց տեղում կարաս ծնկես, աղոթես։ Էլ կարիք էլ չկա նստել մեքենա, գնալ հասնել եկեղեցի, մեկ էլ պարզվի եկեղեցին փակ էր։ Չէ, այդտեղ։ Հենց տեղում ծնկում ես, աղոթում ես։ Հասկացար։ Տեսար, որ դուք Աստծուց շատ հեռու եք կանգնած։ Ու երբ որ ձեզ ասում ենք հիմա, իհարկե, այո, Սոֆիա ջան, գրությունն էլ հեռացրել է։ Իմիջիայլոց գրությունը հեռացնելու հետ կապված մի վայրկյան, մի բան էլ ցույց տամ։ Շատ բաներ կա, բայց չեմ ուզում շատ ձեզ ձանձրացնել, մի բան էլ ցույց տամ։ Ուրեմն հանկարծ այն մյուս տհաս անձնակազմը, այն ազգի պառակտիչ լրագրողները, ըստ էության ովքեր որ տեսաք այն երիտասարդ աղջիկը որ բերել, ասում էր, հեսա ես իրան բացատրում եմ, որ էդի կեսից է դրած։ Այ այդ լրագրողները, ովքեր այ հենց այս պառակտումն են սերմանում, դրանցից էջերից, դրանց էջերից մեկը, ահա այս էջ, այս Փաստինֆո գործակալություն, գրել է. Արդեն շարունակում են, էլի, բան են սկսում։ ՔՊ-ական Գնել Սարգսյանը գնացել է Մարմաշենի վանք, հայհոյել է ու քահանայից կադաստրի թուղթ ուզել։ Ուրեմն այս էշերին ասեմ, չնայած այնտեղ իրենց մոտ մեկնաբանություններում գրել են, որ ես ՔՊ-ական չեմ, չնայած դա նորմալ է, մարդիկ կուսակցական են լինում ամենատարբեր կուսակցությունից։ Ամեն դեպքում ալբանական չենք հաստատ։ Եվ երկրորդ, եթե այս գործողությունը եղել է սխալ, կարանք իմանանք քահանան ինչի է իր էջից հետո հեռացնում դա։ Ասենք այսօր գնում ենք, մենք հետ ենք գալիս, հետո իմանում ենք, որ հեռացրեց այդ միջադեպից հետո։ Ինչու, եթե ինքը ճիշտ է։ Չէ, սա, չէ, Աննա ջան, դա անհնար էր, հեսա ես կասեմ ինչու, որովհետև դա նախապատմություն է։ Ինչու է հեռացնում։ Ախ, համ ձևակերպումն է էշի, համ ձեր մոտեցումն է էշի։ Ասենք հիմա էսի ում համար եք գրել այդպես։ Այստեղ դուք փորձել եք մի հատ կպնեք ԿՊ-ին, հետո գնելը գնացել հայհոյել է, տենց ապուշ է էլի, տենց գնում ինքը տենց տերտերատենում հայհոյում է բան։ Ու ձեր էլեկտորատի համար, հիմա այն մյուս այդ էլեկտորատի ներկայացուցիչներին ասեմ, ամբողջ եթերը կա։ Ահա ինչով են ձեզ կերակրում։ Իմիջիայլոց, եթե դուք ուզում եք, որ մենք էլ կարող ենք այդպես կերակրել, բայց մենք դրա խնդիրը չունենք, որովհետև մեր խնդիրը այն չի, որ էլեկտորատ պահենք, մարդկանց խաբենք, խաբելով նրանց մեջ ատելություն սերմանենք, բայց վստահ եղեք, ես հեսա օրինակը կբերեմ ու դուք կտեսնեք, բայց վստահ եղեք, որ եթե ցանկություն ունենանք այս ձևով ձեր հետ վարվելու, այս զենքով ձեզ հետ կռվելու, քարը քարին չենք թողնի։ Օրինակ, ժողովուրդ ջան, օրինակ, դե էս ծանոթ երևույթներ են երևի ձեզ համար։ Հիմա ասենց play տամ, իմ Facebook-յան ընկերներից մեկը ուղարկեց ու ասեց, որ այդ մասին ուշադրություն դարձնեմ։ Խոսում են, խոսում են, խոսում են, դե բնականաբար խոսալ որն է, բառաչում, բառաչում, բառաչում են։ Այլ հակառակը, որ ասում է, ով ասեց, որ չգիտի։ Չէ, մի հատ խոսք կա, չի ասում է, հիմարին ինչքան ուզում ես բացատրի, ինքը ամեն ինչ գիտի։ Բա կարելի է այդ առաջին քրիստոնյա երկրի ղեկավարը այդ աստիճան լինի անտեղյակ։ Գնացեք դիտեք կադրերը։ Գոնե մի անգամ Սրբազանի աչքերով, պրոֆեսիոնալ աչքերով։ Տնաշեն դաշնամուր նվագել գիտես, գիտի չէ դաշնամուր։ Դաշնամուր նվագել գիտես։ Եվ դժվար է եկեղեցական որոշակի նվազագույն, գիտեք, քրիստոնեական նվազագույն գիտելիքներ ունենալ, չհավատալով, մի հավատա, չես ուզում հավատալ, մի հավատա, Քրիստոս չի հարություն առել, լավ չի հարություն, Աստված չկա, հոգի Աստված չկա քեզ համար, բայց գոնե իմաց։ Հիմա դուք պատկերացրեք, այդ հատվածը լսեցիք, չէ՞, միտքը ըմբռնելի է, չէ՞։ Ահա։ Հիմա պատկերացրեք, որ ձեր նման ենք սկսում աշխատել, ձեր սրիկաների նման ենք սկսում աշխատել, կտրում ենք այս հատվածը, օրինակ, ինչպես որ դուք եք անում։ Հարությունը Աստված չկա, հոգի Աստված չկա քեզ համար, բայց գոնե իմաց։ Կտրում ենք այս հատվածը, Աստված չկա, հոգի Աստված չկա, Հիսուսը հարություն չի առել, Աստված չկա, դա կտրում ենք, դնում ենք ու վերնագիր ենք դնում, ասում ենք Աճապարյանը, իհարկե fake էջերով հիմնականում մի 5000 հատ, լցնում տարածում ենք, տեսեք Աճապարյանը ինչեր ասում, այս սրբապիղծ ասում է, որ բանա, չկա Աստված, բան, ու սենց բաներ, ու սկսում ենք տարածել մարդկանց մեջ։ Ոնց կլինի։ Ինչ եք կարծում, կայֆ կտա։ Չէ, չէ, որովհետև իրականում դա չի ասում, չէ, ինչքան էլ ես համաձայն չլինեմ, ինչքան էլ մի սրի պակասն էլ սա չի, բայց չեմ ասի, չէ դա, չենք անի, չէ, այդպես, չենք անի, որովհետև այդ խնդիրը չունենք, մենք հակված չենք ատելություն սերմանել ձեր դեմ, մենք փաստերով ենք սիրում խոսել։ Վերջ։ Բայց ես ձեզ վիդեոն օրինակը բերեցի։ Տեսաք, չէ՞, այդ հատվածը, որ ասում է, Աստված չկա, Քրիստոս չկա, ասես բաներ է խոսում Աճապարյանը։ Բայց մտքի կոնտեքստը ուրիշ տեղ է, ճիշտ է, որքան էլ համաձայն չլինենք, ամեն դեպքում այդքան տեղը չենք կտրի դնենք, ասենք, տեսեք ինչ է սա ասում։ Բա դուք ո՞նց եք տենց անում։ Ու հիմի ձեր հետևորդներին հարց եմ տալիս, արա խի են ձեր հետ տենց վարվում։ Խի եք այդքան տակարամիտ ու թույլ եք տալիս, որ ձեր հետ այդպես վարվեն։ Մեղք եք ախր, չի։ Հիմա իմ խնդիրը ձեզ դա բացատրելն է, գիտեք ինչի։ Որովհետև դուք Հայաստանի, իմ Հայաստանի, մեր բոլորիս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն եք։ Ես չեմ ուզում, որ նման կեղծ ստահակների պատճառով իմ երկրում պառակտումներ, կարող են հակասություններ լինել, բայց պառակտումներ, որոնք վնասակար են պետությանը, չի կարող լինել։ Մի փոքր էլ առաջ գնանք, այս սրիկաների հետ կապված։ Ուրեմն, ես չգիտեմ, Մշո Առաքելոց վանքի կռիվը երևի ծանոթ եք, երբ Անդրանիկը իր քաջերով, 37 քաջերով մտնում Առաքելոց, Մշո Առաքելոց վանք, դե շքեղ, շքեղ պատմություն է դա, եւ ուխտ են կապում, որ պիտի այնպիսի կռիվ տան, որ աշխարհը լսի դրա մասին ու հասկանա ինչ է կատարում մի խոսքով։ Հազարավոր թուրք բաշի բոզուկներ, քրդական ջոկատներ, թուրքական զորք կանոնավոր գալիս են ու չեն կարողանում։ 37 հոգով 40 օր պահում են, մնում են այդտեղ։ Իհարկե, սրանք արդեն ուղարկում են դեսպան, որ բանակցում, բա մի խոսքով։ Հետո դուրս են գալիս, ինչ որ մի օր գիշերը թաքուն, երբ որ արդեն հնարավորությունները սպառված են, դուրս են գալիս։ Վանքի քահանան դուրս չի գալիս հետները։ Ասում է, դե պարզ է, որ դուք գնաք, իրանք մտնելու են եկեղեցի ու փորձեն։ Ես չեմ կարող լքել եկեղեցին։ Բայց որպեսի նաև գերի չմնա նրանց ձեռքը կամ մի խոսքով ինքնասպան է լինում։ Բայց ինքնասպան է լինում տղերքին ճամփելուց հետո։ Զանգեր ղողանջելով, ուշադրություն շեղելով, որ նրանք կարողանան ճեղքել զորքը դուրս գալ, մենք ինքնասպան է լինում։ Հիմա սրանք էս որ նստած, բա մենք Արցախը, բան, ասեմ ձեզ, երբ Կիրիլը գնացել էր Մեհրիբանին շքանշան էր տալիս, ձեզանից ոչ ոք, արա Թադևոսյան, ոռունես կգաս դեմս կխոսաս։ Եղավ արա, դե իմի ռադեղի դավայ։ Չեմ տեսել, ստեղ էս ինչ ա կատարվում, չհասկացանք։ Դե վերջում կնայեմ էդի հետ, մի չեմ ուզում կենտրոնանամ, կենտրոնանամ մամաներն ես կլացածեմ կյանքում, էշին քեռի գոռալով կֆռֆռան, ով են սրանք։ Ձեր հետ եմ խոսում, Ջորջ ջան, ոչինչ, դրանք թող այդտեղ տառապեն, բան լինեն, բան, ես իմ ինչերը լինեն, իրանց մամաներն էլ են իմ եթերը նայում, ինձ ծափահարում, ասում են մեր էս բջերը որտեղից սրտան գնելի պես տղա դառնային, էլի։ Է, նորմալ է, ոչինչ։ Խանդ է, հասկանում եք, նորմալ։ Հա։ Իմի, երբ որ Կիրիլը Մեհրիբանին, հեսա կասեմ նաև խի են իրանք այդ բառերով խոսում, հայհոյանքներ գրում։ Այդ իրանք ինձ չեն հայհոյում, ֆեյք էջեր են, բայց հեսա ես դա էլ կասեմ։ Դա լավ, կարճ ասեմ, դա գրում են, ռազմավարություն է, հստակ, իրանք մարդիկ չեն դրա հետևը նստած, մարդ չկա դրա հետևը նստած, սենց մի հատ պատա վրան հեռախոսները շարած ու իրանք բանը տված է, պլանը, որ երբ որ այս մարդը մտնում է, իրանք սկսեն լցնել, որպեսզի մյուս մարդիկ, քան այդ նորմալ մարդիկ, մտնեն, ուզենան մի բան գրեն, տեսնեն հայհոյանք կա, հանկարծ չգրեն, եւ այդ դրա իմաստով ալգորիթմը կսկսի արդեն թարս աշխատել։ Այսինքն նրանց խնդիրը ինձ հայհոյելը չի, ձեզ պատասխանելը չի։ Նրանց խնդիրը շատ ուրիշ տեղ է, ցավները տանը։ Դա սկսեք հասկանալ։ Ընդամենը բանի տեղ մի դրեք, հետո ես եթերից վերջում կմաքրեմ։ Ուրեմն, երբ որ Մեհրիբանին Կիրիլը շքանշան էր տալիս, ստեղ սրանցից ոչ մեկ չհրաժարվեց իր շքանշանից։ Չասես, ասես մը պրոցես տաներ, էլի, հաներ, ցեր ասել ես չեմ կարա լինեմ Մեհրիբանի հետ հավասար։ Քեզ համար իմ սիրելի ավագ եղբայր, ուտեմ ճտքա կոշիկդ։ Չեմ կարա։ Սա մեկ։ Երկրորդ, Արցախի եկեղեցիներից են խոսում։ Մի քահանա, մի սրբազան չտեսանք եկեղեցում մնար ու ինքնասպան կլներ կամ մեկին կասեր, որ կամ թող ինչ անում էին անեին, չլքեր եկեղեցին, մինչև վերջ թող չլքեր, թող հերոսանար այտենց, թող այդ անունը մի հոգու անուն լիներ, պահեինք գոնե մեզ համար հերոսացնեինք, հա, պատմության մեջ դնենք դաստիարակչական չգիտեմ ինչի համար բարոյականության, հասկացաք։ Չեղավ տենց բան։ Ինչպես որ չունեցանք նմանատիպ գեներալներ, ովքեր ուղիղ պատասխանատու էին պատերազմի, պատերազմական գործողությունների վարելու։ Չտեսանք տենց բաներ։ Հիմա էլ թե բա կաթողիկոսը գնացել է Շվեյցարիա, որպեսզի գերիների մասին ձայն բարձրացներ։ Տո լավ է։ Տո լավ է։ Գերիների մասին ձայն Կիրիլի մոտ կարար բարձրացներ։ Մինչև յուբկեն լզելը։ Կար այդքան։ Բախիա հույսը Շվեյցարիայի վրա դրել հանկարծ։ Լավ, եթե անգամ հավատանք, որ կողից իր գործը անելու համար չի գնացել։ Բա ինչ գործ ունեք աշխարհի հետ, Եվրոպայի հետ, Արևմուտքի հետ, ինչի եք այնտեղ ձայն բարձրացնում բա։ Որովհետև դուք պրիզնատ եք, չեք գալիս, որ դրանք են այն երկրները, ովքեր որ կարան մի բան անեն։ Այ հենց դրանով, ձեզանից ոչ ոք Ռուսաստանում հələ ոչ մի հայտարարություն չի արել նորմալ։ Ոչ ոք անգամ ուլտիմատում չի դրել։ Ոչ մեկ շքանշանից չի հրաժարվել, որից նաև Մեհրիբանը ունի, արա։ Հիմա նախապատմությունը ինչպիսինն է։ Ես երեկ շատ ոգևորված միջոցառումից հետո գնում ենք դե օֆիս, գրասենյակ, հետո ուշ ժամի գալիս եմ տուն, ուշադիր դե չեմ եղել, նայում եմ, թե ինչպիսի արձագանքներ կան եթերից, իմիջիայլոց ասեմ ժողովուրդ ջան, որ այդ ֆեյսբուքյան եթերով չենք բավարարվելու, այնտեղ պրոֆեսիոնալ նկարահանում է եղել Ֆրինուզի տեխնիկաներով եւ օպերատորների օգնությամբ, շնորհակալություն նաև Ֆրինուզին տեխնիկական աջակցության համար, ու պրոֆեսիոնալ մոնտաժ կանենք, մոնտաժ ասելով մաքուր սիրուն ձևով, ու այդ ամբողջը ես կտեղադրեմ թե YouTube-ում, թե Facebook-ում, ու դա կմնա։ Բայց այսպես կա, կարող եք նաև այսպես դիտել։ Հա։ Ուրեմն գալիս եմ տուն ուշ ժամի, բացում, տեսնում եմ, այդ տենց գրառում ա մի հատ ֆռում։ Արունը տալիս է գլխիս։ Վերցնում իմ գրառումները տեսել եք երեկվա, գրում է, չեմ կարող քնեմ, չեմ կարող քնեմ։ Գիշերը ժամը 3-ին իմ երկխոսությունը հրապարակման ենթակա չի, որովհետև շատ կեղտոտ բառեր եմ օգտագործել, անձնական երկխոսություն է, բայց առանձին մարդիկ, որ ցանկանան ծանոթանալ, ես ցույց կտամ սիրով։ Գրում եմ այս տեր Փամփիոնին ու ասում եմ, ինչ որ պիտի ասեմ, օ, տնավար եմ ասում։ Սա էսպես իր արևին փորձում է պատասխանել, ինչքան ուզում է պատասխանել, որ մի խոսքով, դուք կատաղած, արունը եռում է մեջս։ Մի խոսքով, մեկ էլ բա, այս ամենը արդեն ոստիկանությունում, հենց էս բաներ ա խոսում։ Վերջը բլոկում ա ինձ։ Բայց գրում ա, դե տիպը կգաս, կտեսնես, եթե իհարկե կգաս, էս բաներ։ Այսօր դե գնում եմ։ Հա, իմիջիայլոց այնտեղ մի հատ տեղ կար, որ ինքը փորձել էր տենց ցույց տալ, նենց յանի վրեն շլոր կա։ Հա։ Ես քեզ այն օրն եմ գցելու, որ դու մամա գոռաս։ Այսօր որ ասում են ֆուֆլու է, նաև դրա համար եմ ասում, որովհետև ինքը ով ա, որ որևէ մեկին ինչ որ օր գցի։ Տեսաք բոլորիդ աչքի առաջ, ես երկար էլ մնացի ու գնացի։ Մի խոսքով, այս ֆուֆլոն, տեր ֆուֆլոն, այս Փամփիոնը ոնց որ ավելի լավն է։ Այս տեր, չէ լավ, տեր ֆուֆլոն, թող տենց լինի։ Կամ այն էլ թող լինի, այն էլ ոչինչ, մարդ կա հինգ հատ ածական ունի։ Այսօր որ գնում եմ եկեղեցի, սկզբում հանդիպում եմ մի հատ ուրիշ քահանա։ Տեր Հարություն էր, Հովհաննես էր, չգիտեմ։ Ու սենց ուզում ա հասկանա մեր տրամադրությունները, հա, դե սպասում էին իրանք։ Առանց վիրավորանքի, բայց շատ կոպիտ խոսելով իրա հետ, դու ով ես դեմս կանգնես, հա, այս կողմ արի մի հատ, ու ուզում ա սադրի, վեճ ա ուզում սադրի, իսկ ներսում պատարագ ա։ Ես հասկանում եմ ինչ ասում եմ։ Հիմի կանգնել է դեմս ու խոսում է, ասում եմ, այս խաչդ կհանես, այս պիլոնդ կհանես, տեղ կաս, ես կգնամ կասեմ դու ով ես արած։ Դու ոնց կարաս ասու տուն մտնելուց իմ դեմը կանգնես, ես եմ արի մի հատ։ Ինքը հա ուզում էր սադրեր։ Վերջը վրախեցի դրան էյան։ Դա ներս դե արդեն մնացած արդեն տեսաք։ Աղբն էլ տեսաք։ Աղբն էլ տեսաք։ Ընդ որում, ասում եմ, մեր Անդրանիկի հետ խոսելու ընթացքում մենք մտածում ենք ավելորդ իրեր է երևի, պահեստի տեղ են օգտագործում։ Պարզվեց չէ։ Ինքը իր բերանով ասում է սա աղբ է։ Ու հիմա հարց է առաջանում։ Այս Տեր Փամփյոնը, որ որոշել է, որ սխալվել է, ասում է, որ դա ներվային պորտքում է եղել իր մոտ, սենց մասնավոր զրույցներում, հարց է առաջանում. որդի, բա դու չես ուզում մի հատ ներողություն գրես, մի հատ երկու բառ, ընդ որում մի ամբողջ եկեղեցա տեր ես, այն որ ասում էր իմն ա, ես տեղի տեր ու տիրականն եմ։ Բա պիտի մտնես ներողություն գրես։ Այլապես շարունակում ես մնալ Տեր Փամփյոնը։ Հասկացար։ Հիմա ամենաուժեղն է նա ժողովուրդը, որ մի քանի ճորտեր եկեղեցու, այն որ ճեմարանում գոմիկ են աշխատել ու իրանց հետույքով սպասարկել են որոշ սրբազանների ու քահանաների ու տաքուկ լռված են։ Սրանք են հարձակվել, ինչ որ բաներ են գրում։ Իհարկե փակ դեմքերով, Մարիամ Աստվածածնի նկարով մտնում քֆուր ա գրում։ Պատկերացրու։ Ինչով հաստատում ա, որ եկեղեցին մաքրման կարիք ունի։ Այսինքն, այո, այ սրբազան պայքար պիտի սկսի։ Ու կսկսվի։ Սրբազան պայքարը կլինի այն, որ եկեղեցիները մեր կմաքրվեն պիղծերից։ Ու դուք դա կտեսնեք շուտով։ Կլինի դա։ Դա կանենք մենք, ժողովուրդ ջան, բոլորով, քիչ-քիչ, քայլ առ քայլ։ Մի բան էլ, այս հայրենիքի համար տառապողները, այս հայրենիքի համար տառապողները, այս իրանց քահանա ու սրբազան ու եսիմ ինչ հռչակած քեռակնիկ ու մորքուր դոմփողները, որ տենց հայրենիքի համար ուշքները գնում ա, բա մի հատ հարց կա, է։ Բա դուք ինչի եք բանակից ազատվում։ Ինչի չեք գնում բանակ։ Խի։ Ու այս հարցը ես տալիս եմ նաև կառավարությանը։ Ո՞նց ա լինում, որ ինչ որ մի իրավաբանական անձի մոտի աշխատակիցը շարունակում ա բանակ չգնալ։ Տերտերները խի չեն գնում բանակ արա։ Էս օրենքով ո՞վ ա զբաղվելու։ Տենում եք սիրտերը վառվում ա հայրենատենչ, ազգանվեր ներուժ ունենք։ Խի չեք տանում բանակ, խի են ազատվում։ Ախպեր, խի հասարակական կազմակերպություն անընդհատ չի կարող ազատվի բանակից։ Էլ ասեք, ես չափորոշիչները։ Խի ա որոշվել, գրվել, որ իրանք չպիտի գնան բանակ։ Դե հա բանակ չէ, նրանք էլ իրանց կողմից չեն առաջարկում, ասեն եկեք մի հատ էս օրենքը վերանայենք, որովհետև մենք հայրենիքի նվիրյալ եկեղեցական ծառայություններ Քրիստոսով, խաչով կանգնած, մենք ուզում ենք նաև մասնակիցը լինել բանակաշինության։ Եկեք, մենք, եթե բոլորին չեք տանում, չեք տանում, բայց ժամանակ առ ժամանակ ձեզ ջոկատ հատկացնենք մեր տղերքից կազմված, ախր սիրտները վառվում ա, մեռնում են արդեն հայրենացավությունից։ Նրանք էլ իրենց հերթին չեն առաջարկում։ Ու տենց գնում ա։ Կամ այդ հաշվետվություն կա, ճեմարան ավարտողներից քանիսն են մտնում եկեղեցի ծառայության, քանիսն են տենց պրոստը, մի խոսքով։ Համ բանակ չէին գնում, համ բանակը զավթել քարոզն էին իրանց անում, ընդ որում կեղտոտ ձևով շատ դեպքերում, համ էլ պարադի ժամանակ քայլելով անցնում էիք հրապարակով, արա, սա խեղված իրականություն է եղել, արա, սա մենք ստեղ դրա մեջ ենք ապրել, հասկանում եք, մեր ուղեղը այդտեղ է սենց ճմրթվել։ Էն մի բիչինան հերել է այնտեղ Տավուշը հանուն հայրենիքի, Արցախը հանուն, չհասկացանք։ Խի՞ չգնացել բանակ, արա։ Կայֆ է, էլի։ Համ չծառայեն, ավարտելուց մտնեն տաք տեղերը կայֆոտ, որոշեն, որ էդի իրանց սեփականությունն է, ու տենց ելնեն հորջորջան, էլի։ Մարդկանց ասածն էլ ոնց ուզեն պատկերացնեն, մանիպուլացվեն, հետո ընկնեն այդ իրանց ասած ներվային ինչի մեջ, այդ բառը շատ լավ, նոպայի մեջ, ու տենց գրեն, հետո ջնջեն, սս բաներ, էլի։ Տեր Փամփիոն, ներողության տեքստը, ներողության տեքստը կդնես, չնայած ինձ բլոկել ես, որովհետև երեկ ձեռիցս մենակը տենց կարայիր թռներ։ Հա։ Ներողության տեքստը կգրես, որ ես ինձ մոտ կիսեմ։ Կգրես ժողովրդին ներողություն կխնդրես ապուշ արտահայտությանդ համար ու կնշես, որ այլևս երբեք չի կրկնվի։ Չէ, տենց չի։ Գնել ջան, մի արժեր այդ անաշխատող անհայրենի դրվագների համար այդքան ներվայնա, դուք կներեք։ Իհարկե։ Հա, միայն ներվայնանալ։ Խեղում ու պղծում են ամեն ինչ։ Էլի եմ կրկնում, մեր հավատացյալ հանրությունը թիրախավորված է սրանց կողմից։ Թիրախավորված է։ Ու այո, իմ երկրում ուզում են մոմ վաճառեն, թող վաճառեն, ՀԴՄ-ն էլ թող տպեն։ Ու սա պահանջ է, ցանկացած, Մագնիս, բան, իրանց աշխատողներին գրանցած փաստաթղթերով ինչքան են ստանում։ Կարող է բան եք անում, թրաֆիքինգի եք ենթարկում, անունն էլ դնում եք, թե ինքը կամավոր է գալիս, աշխատում, ծառայում է այդ ձևով եկեղեցուն։ Նրան էլ վախցրել, ասել եք մի հատ մի տեղ ասեցիք, գիտես չէ, որ վատ կլինի։ Քո սաղ ապաշխարած գաղտնիքները գիտենք, խայտառակ կանենք գեղով մեկ։ Այսպիսի բաներ կա։ Ախ, լավ էլի, Արտուր ջան։ Մեկ չեմ տեսել, մեր ընկերներից մեկը գրել է բարև Արտուրն, ասում է մենք արդեն երրորդ կոֆեն ենք խմում, դու հələ նոր ասում ես բարև։ Լավն էր, թույն։ Աչքիս վախտին ուրա կորավ։ Մի խոսքով, ժողովուրդ ջան, ընդհանուր առմամբ պես-պես, եկեք եզրափակենք եթերը, ամեն ինչ պարզ է, բայց նման դետալների վրա կաշխատենք, կհրապարակենք ժամանակ առ ժամանակ, մեր պահանջները կներկայացնենք։ Ես այս թեման վաղն էլ համառոտ երևի հաղորդման ժամանակ անդրադառնամ, բայց նաև կպատմեմ ձեզ, թե այս ամեն ինչը որտեղից է սկսել։ Իմիջիայլոց, ես նաև ձեզ կպատմեմ, քանի որ ոնց հասկացա, գաղտնի գրիֆը անցել է, ժամանակը լրացել է, առավել ևս որ պարոն Աղաջանյանը, եթե չեմ սխալվում, ՀԿՑ պետին հարց տվեց, ես հասկացա, որ այդ գաղտնիության բանը անցել է։ Հա, ես ձեզ կպատմեմ, թե կառավարության շենք երբ որ ներխուժում էին, ինչի առայժմ մեկ հոգի դատվել։ Ես ձեզ կպատմեմ, թե այնտեղի կամերաների լղոզված պատկեր հանելը ինչ ա եղել, մի խոսքով, մի խոսքով։ Կզրուցենք, դեռ շատ խոսալու բան ունենք։ Այս կողոպտիչները երբեք, ինչքան էլ այսպես ֆեյք անասունի վաստակներ բուծեն, որ կարող են մտնել այստեղ այնտեղ հայհոյանքներ գրել, թռնել, հա, միևնույն է, դրանով ավելի ու ավելի են բերում նրան, որ ծոծորակները կտեսնեն 26 թվականի ընտրություններում աստիճանները ազգային ժողովի մոտիկից չեն տեսնի։ Ես դա դեռ 21-ին եմ խոստացել, ես հասնելու եմ դրան։ Ես ինքս, ժողովուրդ ջան, քաղաքական, գոնե մինչև հիմի առայժմ քաղաքական բաներ չունեմ։ Հիմա մաքուր քաղաքացիական է ու իմ պետության մասին է, մեր բոլորիս պետության մասին։ Լավ եղեք, շնորհակալություն եթերը դիտելու եւ տարածելու համար։ Ամեն ինչ լավ կլինի, պետք չէ չմտածեք։ Ու այս վայնասուններն ու ոռնոցները որքան բարձր են, այնքան ուրեմն ամեն ինչ շատ լավ է ընթանում։ Այդ կերպով մոտեցեք։ Երբ տեսնում եք ոռնոց, ճվվոց, վժոց, ուրեմն ինչ որ մի տեղ, ինչ որ մի լավ բան, ինչ որ մի լավ որոշում ընդունվել է, ինչ որ մի լավ նախագիծ ներկայացվել եւ այլն, եւ այսպես շարունակ։ Բարի գիշեր ձեզ։